Ինձ ասես սկզբից, ասես ուզում գնամ, ասի դե գնալով չէ լի, որ պետք լինի կանչեն, ասի բոլորն էլ կանչում են, որ պետք է լինի սաղս էլ գնալու ենք։ Հետո այդ օր իրիկունը, որ ինձ ասեցի, տուն ենք, ասես գիտես գնացի Վայենկոմատ, չտարան, ասին կան Վայենի բիլետա, պետք կան պասպորտ, ասես որոշել եմ վաղապտի վերցնեմ, գնամ ու հաջորդ օրը տես 12:30-ից 1-ի կողմերն էր, տուն էին, գործ էին կանում, տունը պետք է գործանենք։ Ու Վայենկոմատից եկան։ Դեն զանգեցինք եկավ տուն ու գնացինք Վայենկոմատ։ Ու տարան էին։ Դե մենք էլ ոչ թե ինչ որ լացի գուցով, այլ ուրախ ճանապարհեցինք, որովհետև իմանալը որ մեր հայրենիքը պահանջում է այսօրից, ուրեմն պետք է մեկնեն։ Ամեն օր զանգում էր, լավ եմ, նորմալ եմ, ասում էին Արթուր ջան, տեղը բանը, տեղը կարևոր չի, ես լավ եմ, զանգում եմ, որ դուք իմանաք, ես նորմալ եմ։ Դե ասեցի Արթուր, շատ զգուշ կլնես, ամեն դեպքում հադրութ մի քիչ կրվներ շատ է, բարխային ինձ ոչի բան չի լինի, դուք ձեզ լավ նայեք, մամային պապային լավ կնայես։ Ամսի 18-ին ինքը զանգեց, վերջի անգամ հոկտեմբերի 18-ին, իր ծննդյան օրը, ասում եմ Արթուր ո՞նց եք, ի՞նչ կա, պապ լավ ենք, ամեն ինչ լավ է, կարևորը որ ձայնս լսում ես, պայթյունի բանի ձեները ուսում, ասում եմ Արթուր, բայց էդի ձենը էդ, ասում եմ հեչ պապա էդ, ոչինչ ասում եմ, կրակոցներ է թողել էլի, այսինքն մեզ հանգստացնում էր էլի, դրա վերջի զանգն էր, 19-ի առավոտյան ինքը զոհում է, մենք չենք իմացել, 35-ից 40 հոգի մոտիկացել են, չոր հայերեն են խոսացել, որ դայեք մի կրակեք, մենք ենք, հայ ենք, հետո իրանց վեցից մեկին, որ խփել էին, արդեն նոր տղաները հասկացել են, էլի, որ չէ, հայ չեն, ու այդ 35-ին էլ կոտորել են, էլի։ Հետո մինչև մեր տղաներին օգնության են ասել, այդ պահին այդ թրջող սարքերից մի անգամից սնարյադը հենց իրանց խրամի մեջ է, պայթե հենց դե զոհվել Արթուրը։ Մերոնք գրո են կազմակերպել, հետ են շպրտել դրան զորքին, ու տես տղաների մարմինները իրանց հետ ահագին, մոտ մի 6-7 ժամ հետ են եկել, տղաների մարմիններն են վերել, որ այդ շտապօգնության մեքենաները որտեղ որ հասնում են, որտեղ որ կարում են մոտիկան, միջև այդ կետը հետ են վերել։ Եզակի հարգանք ուներ թե մեծերի, թե փոքրերի նկատմամբ, երբ փոքրերի հետ է շփվում, իր 40 տարեկան էր Արթուրը, իր հասակից ինքը իջնում էր դեպի ներքև, դառնում էր երեխայի տարիքի և կարողանում էր այդ երեխայի հետ աճել ու մեծանալ։ Ուներ այնպիսի բնավորության գծեր, որոնք եզակի են մի մարդու համար։ Նա ընկերասեր էր, հայրենասեր էր, աշխատասեր էր, զուսպ էր, արդար ու ազնիվ էր, պարկեշտ էր, ազգային արժանապատվությունը սրտում մեկնեց ռազմաճակատ, մեկնեց առանց վարանելու, անձնազովեց հանուն փոքրերի, հանուն ընկերների, հանուն հայրենիքի, հողի և երկրի։ Խիղճ ուներ, խիղճ ու խղճ մտանք ուներ բոլորի նկատմամբ։ Իր մարտական ընկերները, զինակից ընկերները պատմում էին, որ Արթուրը իրենց ոգևորել է, նրա խիզախությունը իրենց կոտեպնդել է։ Ասմին ամենակարևորը, որ մենք այսքան դիմացել ենք, այդ իր դուխն է եղել։ Մեր մեջ ասում ենք, ինքը շատ զուսպ համեստ տղեր, ասում, բայց իր դուխը, ասում եմ, ոչ մեկը չունենք։ Ասում եմ, հենց առաջոր, որ հասանք դիրքեր, ինքը բոլորից կանգնեցրեց, մի բան ասես մենակ, ասես տղեք, սաղսել եկել ենք ստե, կարա զով ենք բոլորս էլ, բայց մի բան իմացեք, մենք տիպահենք մեր հայրենիքը, ու միշտ ասում եմ, դուխները չգցեք, միշտ դուխով եղեք, եթե դուխ ունեցաք, ամեն ինչ լավ կլինի, եթե դուխ չեղավ, ոչ մի բան չի լինի։ Ասում են, իրա դուխը, ասում են, ոչ մեկ մեր մեջ չունի, ասում ենք շատ ուժեղ, ամսի 18-ին ծնունդի օրը զանգեց, վերջ անգամ, մեր չի զանգի, ամսի 18-ին ինքը զոհվել է։ Միայն իմ առաջի հարցը եղավ, երեխուս մարմինը բերել են, որ ասեցին նա, ասեցին փառք Աստծո, հիմա ես կարողանում եմ միշտ գնալ կնոջս հետ, իմ երեխու Շիրիմին, այսօր տեսնում ենք հեռուստացույցով, որ շատ ծնողներ, հայր ու մայրեր, գոնե ասում են մեր երեխաների մարմինը բերենք,
Հողին հասեք։ Շատ ափսոս, որ չկարողացավ իրագործել իր բազմաթիվ փափակներ, բազմաթիվ երազանքներ։ Նպատակ ուներ մեզ դպրոց կառուցել իրենց մարտարվեստի բնագավառում, ինքը սպորտի վարպետ էր, այկիդո էր պարապել շուադվաղուցվանից։ Մեկ է մի նպատակ ուներ մեր ապարանի գյուղում, մեր եկեղեցի կա, միշտ ինքը ուզում էր այնտեղ աչքար տանել, տեղադրել մեր ազգի կողմից էլի, որ այնտեղ մեր ազգը բարեկամներ չունենք այնտեղ, պրոստ ինքը ուզում էր, որ այդ աչքարը անպայման մեր ազգի կողմից դրվեր այնտեղ։ Արդեն այդ գյուղի 7 վերք եկեղեցի։ Հետո որ ինձ զանգեց վերջի անգամ, բանպայման այդ աչքարի ես արդեն քարը բանը տվել եմ սարքելու էլի, կհետևես որ սարքվի գամ, որ գամ տանենք դնենք, ասի եղա, բանպայման կհետևե հենց գաս կտանենք տեղադրենք։ Միա մեզ երազանքներից մեկը դա էր, որ 7 վերքում այդ աչքար դնեմ իր ազգի կողմից։ Ասում են բարությունը հնարավոր չէ փոքր ձևով արտահայտել, ամենաչնչին բարությունն անգամ ծիլեր է թողնում մարդկանց հոգիներում։ Այ Արթուրի աշխատասիրությունը, քաղաքավարությունը, բարությունը շրջապատի մարդկանց հոգիներում հաստատ ծիլեր է թողել և դեռ կթողնի։ Մենք Արթուրին շատ ենք սիրում, մենք Արթուրին կարոտում ենք և երբեք ոչ մի դեպքում նրան բացակա չենք տնի։ Հարկ ու պատիվ մեր բոլոր ընկած հայորդիներին։